Առաջին իրավականը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Արդարադատության միջազգային դատարանը մասամբ բավարարել է Երևանի դիմումը Ադրբեջանին, պարտավորեցնելով ապահովել մարդկանց վերադարձը, որոնք սեպտեմբերի 19-ից հետո հեռացել են Լեռնային Ղարաբաղից, եթե նրանք նման ցանկություն ունեն։ Ընդ որում, Ադրբեջանը դա պետք է անի արագ, անվտանգ ու առանց խոչընդոտների։ Հատկանշական է, որ պաշտոնական Բաքուն, որը ողջունել է դատարանի այս որոշումը, համարելով, թե այսպիսով հաստատվել է Ղարաբաղի հանդեպ Ադրբեջանի ինքնիշխան իրավունքներն ու Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Որքանով դատարանի այս որոշումը կլինի կենսունակ, այս եւ այլ թեմաների շուրջ զրուցելու ենք մարդու իրավունքների Եվրոպական դատարանում հայ գերիների շահերի ներկայացուցիչ իրավապաշտպան փաստաբան Սիրանուշ Սահակյանի հետ։ Տիկին Սահակյան, բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Տիկին Սահակյան, հատկանշական է, որ կարծեք թե առաջին անգամ Ադրբեջանը ողջունել է դատարանի այս որոշումը, համարելով, թե այսպիսով հաստատվում է Ղարաբաղի հանդեպ Ադրբեջանի ինքնիշխան իրավունքներն ու Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Մասնարարպես հայտարարության մեջ նշված է, որ Ադրբեջանը երբեք չի վտարել հայ բնակիչներին։ Ընդհանուր առմամբ, ինչպես եք գնահատում Բաքվի այս արձագանքը, ինչով է պայմանավորված, հաշվի առնելով, որ Բաքվի այսպես կամ Ադրբեջանի ընդդիմադիր թևը բավականին բուրն արձագանքեց եւ քննադատեց այս որոշումը, ինչ կարող ենք ակնկալել։ Նախ ընդհանուր առմամբ դրական եմ գնահատում, որ վարքագծային փոփոխություն կա եւ գոնե վերբալ տեսանկյունից ՄԱԿ-ի դատարանի որոշումների առնչությամբ իրենց հարգալից վերաբերմունքն են արտահայտում, բայց կարծում եմ այդ ողջունելը դարձյալ քաղաքական ակտ է եւ հարմար ողականության բնութագրում պայմանավորված այն իրողությամբ, որ ՄԱԿ-ի դատարանը արդեն մի քանի որոշումներ է կայացնում, որոնցով Ադրբեջանին պարտավորեցնում է հարգել միջազգային իրավունքը եւ զերծ մնալ անդառնալի կորուստներ պատճառելուց Արցախում բնակվող հայերին։ Կարծում եմ, այս տենդենսը, օրինաչափությունը տեսնելով, Ադրբեջանը մի փոքր վերադասավորվում է գոյություն ունեցող իրողության պայմաններում, երբ բազմիցս վերահաստատվում է հայերի իրավունքները։ Իհարկե, այս ողջունի հետ մեկտեղ մենք տեսնում ենք, որ խեղվում է այս դատական ակտի բովանդակությունը։ Նախ Ադրբեջանը փորձում է մեկնաբանել սա որպես Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչում, ինչ իրականությանը չի համապատասխանում։ Նախ Արդարադատության միջազգային դատարանը սույն վեճի շրջանակներում ամենևին էլ չի անդրադառնալու Ադրբեջանի տարածքային իրավունքներին կամ Արցախի ինքնորոշման իրավունքին, քանի որ ՄԱԿ-ի դատարանը իրավասու չէ քննելու ցանկացած միջազգային իրավական վեճ, որը կառաջանա Հայաստանի և Ադրբեջանի միջև։ Ավելին, Ադրբեջանը այս առումով չի ճանաչել դատարանի իրավազորությունը, մեծ մտավախություն ունենալով, որ ՄԱԿ-ի դատարանը ինքնորոշման իրավունքի համատեքստում հենց կճանաչի արցախահայերի իրավունքը և կարձանագրի, որ դրանք տարածքային ամբողջականության խնդիրներ չեն առաջացնում, և Հայաստանը հնարավորություն ունեցել դիմել ՄԱԿ-ի միջազգային դատարան, օգտվելով պայմանագրային կարգավորումներից, կոնկրետ դեպքում ընտրվել է ռասայական խտրականության բոլոր ձևերի կանխման միջազգային կոնվենցիան, և արդարադատության դատարանը բոլոր հարցերը քննարկում է ռասիստական քաղաքականության դրսևորումների և այս առնչությամբ այո պետության պարտավորությունների տեսանկյունից։ Հիմա դատարանը պարտավորեցրել է Ադրբեջանին ապահովել հայերի անվտանգ, ապահով, անխոչնդոտ վերադարձը, գնահատելով, որ հայերի բռնի արտաքսումը և տեղահանումը ռասիստական խտրականության դրսևորում է, և մինչև վերջնական դատական ակտի կայացումը նրանց իրավունքները ենթարկվել են սահմանափակումների, որոնք կարող են անդառնալի լինել, ուստի մինչև դատական ակտի կայացումը անհրաժեշտ է իրավիճակի վերափոխում, ապահովելու հետագայում նաև վերջնական ակտի
կատարման պատշաճ նախադրյալներ։ Եվ ուստի սրանով վերահաստատվել է, որ Ադրբեջանը իրականացնում է ռասիստական խտրականություն, որի դրսևորումներից մեկը Արցախում բնակվող հայերի բռնի տեղահանումն է։ Տիկին Սահակյան, մինչ այս էլ տարբեր դատարանների, միջազգային դատարանների կողմից որոշումներ, վճիռներ են եղել, եւ մեկ անգամ չէ, որ Ադրբեջանը ընդհանրապես թողել է թղթի վրա եւ անտեսել, արհամարել է դրանք։ Հիմա այս դեպքում ինչ ռիսկեր կան Բաքվի համար, հատկապես այն դեպքում, երբ նրանք ողջունում եւ ըստ էության իրենց աջակցությունն են հայտնում այս որոշմանը։ Կարծում եմ, ադրբեջանական իշխանությունները քաջ գիտակցում են, որ հայերի անվտանգությունը չեն ապահովելու Արցախում եւ այն տարերային պատերազմական հանցագործությունները, էթնիկ զտումները, որին ականատես են եղել հայերը, երկարաժամկետ վախի մտնոլորտ են ձևավորում, որի պայմաններում հայերը չեն վերադառնալու եւ չեն ապրելու ադրբեջանական տիրապետության ներքո։ Ուստի Ադրբեջանը հաշվարկում է, որ սահմանափակ թվով մարգինալ խմբեր կդիմեն այդ արկածախնդրությանը եւ հետ վերադարձ կիրականացնեն Արցախ, որի պայմաններում Ադրբեջանը կիմիտացնի անվտանգային, անվտանգ եւ ապահով գոյության պայմաններ Ադրբեջանում եւ կփորձի լեգիտիմացնել իրողությունը միջազգային հանրությանը, համոզելով, որ հայերը ինտեգրված են եւ կարող են ադրբեջանական տիրապետության ներքո անվտանգ ապրել։ Այստեղ կփորձի նաեւ այնպիսի մոտեցումներ որդեգրել, որոնք կվնասեն ինքնորոշման իրավունքը, անգամ իր մինիմալ դրսևորումներով, հա, ինչպիսին կարող է լինել ինքնավարության կարգավիճակը Ադրբեջանի կազմում։ Կարծում եմ, ողջունելը պայմանավորված է նաև այն հանգամանքով, որ որոշ հայեր, եթե փորձանեն վերադառնալ, ապա Ադրբեջանը կընդունի, բայց Ադրբեջանը շատ լավ հասկանում է, որ այդ հետ վերադարձը առանց լուրջ միջազգային մեխանիզմների չի կրելու մասսական բնույթ, իսկ մի քանի հարյուր կամ մի քանի հազար հայի վերադարձի պայմաններում սա ավելի քաղաքականապես բարենպաստ է հենց Ադրբեջանի համար, որովհետև կոնկրետ օրինակներ ունենալով Ադրբեջանը կարող է ի ցույց դնել հայերի ինտեգրումը եւ հայերի ապահով գոյությունը հենց Ադրբեջանի կազմում։ Տիկին Սահակյան, դատարանի հաջորդ պահանջին դուք անդրադարձաք Ադրբեջան արագ ու անվտանգ պայմաններ ապահովի Լեռնային Ղարաբաղում մնացած մարդկանց ելքը, եթե նրանք դա ցանկանան, Ադրբեջանը պետք է ապահովի նրանց ընդհանրապես անվտանգ տեղաշարժի իրավունքը առանց սպառնալիքների եւ ուժի կիրառման։ Միջդեռ մենք գիտենք, որ սեպտեմբերի 19-ից հետո բազմաթիվ գերիներ նաև ունենք, մինչ այդ ունեինք 44 օրյա եւ դրանից հաջորդած ողջ գործընթացներում, եւ դուք հենց ներգրավված եք նրանց ազատ արձակման եւ հայրենիք վերադարձման գործընթացին, բայց բազմաթիվ գերիներ ունենք, որոնք սեպտեմբերի 19-ից հետո են փաստորեն գերի ընկել, որքանով է հավանական, որ այս որոշումից հետո նրանցից շատերը ազատ կարձակվեն, Ադրբեջանը հնարավոր է սա կիրառի որոշակի առումով նաև այ ձեր նշած այդ լեգիտիմությունը փորձելով ապահովել իր նկատմամբ։ ՄԱԿ-ի այս որոշում, ՄԱԿ-ի դատարանի այս որոշման եւ գերիների ազատ արձակման խնդրի միջեւ որևէ կապ չեմ տեսնում եւ այս որոշումը որևէ կերպ չի անդրադառնում գերիների ազատ արձակման խնդրին, այն իհարկե հիմնավոր է։ Գերիների ազատ արձակման խնդիրը Հայաստանի կառավարությունը բարձրաձայնել էր նախորդ խնդրանքների շրջանակում,
ցավոք դատարանը չեր բավարարել, ոչ թե այն պատճառով, որ այդ խնդիրը չկա կամ այն լուծման ենթակա չէ, պարզապես չէր կարողացել տեսնել ուղիղ պատճառը հետևանքային կապ ռասիստական խտրականության և գերիների ազատ չարցակելու գործընթացների միջև ապացույցների անբավարարության հիմքով էր այս պահանջը մերժվել, ուստի Հայաստանի կառավարությունը այս խնդրանքում նման պահանջ չի ձևակերպել և նմանատիպ պահանջ չի բավարարվել նաև դատարանի կողմից։ Հետագայում հնարավոր է, օրինակ, այսպիսի պահանջի ձևակերպում այս առումով ինչ քայլեր մենք պիտի անենք, որ ոչ միայն մարդու իրավունքների եվրոպական դատարանի հարթակը օգտագործենք, այլ նաև այս հարթակը։ Կարծում եմ այս պարագայում Հայաստանի կառավարությունը պետք է նոր գանգատ ներկայացնի ՄԱԿ-ի դատարան, որը կապված կլինի պատանդառության միջազգային կոնվենցիայի հետ, եթե ապացուցվի, որ գերիները և այլ անձինք պահվում են Ադրբեջանում քաղաքական նպատակներով, Հայաստանի իշխանությունների վրա ճնշում գործադրելու նպատակով և այս կոնվենցիայի խախտումների հարց բարձրաձայնվի, կարծում եմ դրա համատեքստում հիմնավորելի կլինի ռազմագերիների ազատ արձակման խնդիրը, բայց քանի դեռ Հայաստանը նոր հայց չի ներկայացրել ՄԱԿ-ի դատարան այլ կոնվենցիայի հիմքով, կարծում եմ նմանատիպ պահանջների բավարարումը իրատեսական չէ սույն գործընթացի շրջանակում։ Մյուս կողմից մենք բազմից էլ բարձրաձայնել ենք, որ գերիների ազատ արձակման խնդիրը կապված է քաղաքական գործընթացների հետ, քանի դեռ հայկական կողմը Ադրբեջանի պահանջների բավարարման հարցում առաջընթաց չի գրանցել, գրեթե անհավանական եմ համարում քաղաքական գործընթացներով գերիների ազատ արձակումը։ Կարծում եմ պետք է սպասել և տեսնել, թե խաղաղության բանակցությունները ինչ արդյունք են տալիս և եթե Հայաստանը նոր փաստաթղթեր ստորագրի, որտեղ իրացված կլինեն ադրբեջանական մոտեցումները և ցանկությունները, ապա այս գործընթացների ֆոնին մենք կունենանք գերիների ազատ արձակում։ Փաստորեն ուղիղ կապված են քաղաքական գործընթացների հետ դիտարկելը։ Այո, և մենք վերլուծել ենք գերիների ազատ արձակման բոլոր դրվագները, դրանցում դոմինանտ է քաղաքական տարը, իհարկե սա ամենևին չի նշանակում, որ իրավական գործընթացները արժեք չունեն, քանի որ իրավական գործընթացների գոյությունը զսպում է ադրբեջանական վայրի գործելակերպը և նրանց պահում է առնվազն քաղաքական դաշտում կառավարելիության տիրույթում, ուստի իրավական գործընթացները ազդում են քաղաքական գործընթացների վրա, սակայն գերիների ազատ արձակմանը մշտապես նախորդել են զարգացումներ հայկական կողմը։ Ավելի մենք հիշում ենք, ռուս պաշտոնյաներ են գնացել վերելու ռազմագերիների այս ընթացքում, ականատես են եղել նաև այդպիսի գործընթացներ։ Այո, կամ միջնորդ երկրները կարողացել են բարելավել իրենց միջազգային վարկանիշը կամ կոնկրետ պահանջներ են բավարարվել Հայաստանի իշխանությունների կողմից, հանուն որի ազատ են արձակվել հայ ռազմագերիները։ Տիկին Սարգսյան, քանի որ գերիների մասին ենք խոսում, Արցախի նախկին բարձրաստիճան պաշտոնյաները, զինվորականները այսօր անազատության մեջ են Բաքվի բանտերում, ստեցյան գերու կարգավիճակում, ինչ գործընթաց կարող ենք մենք իրականացնել, բացի այն, որ Հայաստանը անմիջապես գործընթաց նախաձեռնեց, արդյոք միայն մեկ ուղությամբ պիտի աշխատենք, թե այսպես նաև բազմավեկտոր պիտի իրականացնենք այդ քաղաքականությունը, կա քայլ, որ չենք անում, այսպես բաց թողնելով այդ ևս մեկ հնարավորությունը մեզ համար։ Սկսեմ այս անձանց կարգավիճակը հստակեցնելուց, նրանք ոչ թե գերիներ կամ ռազմագերիներ են, որոնց անազատության մեջ պահվելը կապված է
հակամարտության հետ, այլ քաղ բանտարկյալներ են, որոնց առնչությամբ Ադրբեջանը քաղաքական հետապնդումներ է իրականացնում, պաչիչ գործողություններ է իրականացնում, որոնք կապված են իրենց նախկին օրինական և իրավաչափ գործունեության հետ. Եվ այս պաշտպանիչ գործողությունները կապված են նաև Արցախի ինքնորոշման իրավունքի հետ. Այստեղ մենք կտեսնում ենք անձինք, ովքեր հայանպաստ գործունեություն են իրականացրել, միջազգային տեսանելիություն են տվել Արցախյան հիմնախնդրին, կանգնած են եղել Արցախի պետականության կայացման ակունքներում կամ իրենց ռազմական գիտելիքներով նպաստել են Արցախի պաշտպանունակության հոդվածներին, որոնք ընդհանուր մինչև ՑՄԱ ազատազրկում են սպառնում։ Այո, եւ Ադրբեջանը ըստ էության պատժում է եւ երկարաժամկետ լրացնում է բոլոր այն հայերին, ովքեր կարող են Արցախանպաստ շարունակական գործունեություն իրականացվել անգամ ստեղծված իրողություններից հետո։ Այս անձինք ավելի ցանկալի են Ադրբեջանի համար, քան ռազմագերիները, և նոր կշիռ ու բովանդակություն են փոխանցում միջպետական հարցերին։ Կարծում եմ, այս նոր խմբի ձերբակալման կոնտեքստում Ադրբեջանը ավելի հակված կլինի տեղաշարժերի պայմաններում ազատ արձակել ռազմագերիներին և թատրոնի կիզակետում կհայտնվեն այս գործիչները։ Այլ կերպ ասած, ռազմագերիների հանրայնացման գործոնը սկսում է կորցնել իր արդիականությունը, որի պայմաններում ավելի արագ կարելի է հասնել ռազմագերիների ազատ արձակմանը, բայց մյուս կողմից մենք թատերաբեմում արդեն տեսնելու ենք նախկին ղեկավարությունը, և Ադրբեջանը քանի դեռ չի սպառել նաև այս խմբին տարբեր խնդիրներ լուծելու համար, ամենևին հակված չի լինի անգամ քաղաքական ճանապարհով նրանց ազատ արձակելը։ Դրա համար չափից ավելի մեծ աշխատանք պետք է տարվի նախկին ղեկավարների ազատ արձակման ուղղությամբ, այստեղ մեծ նշանակություն պետք է տրվի քաղաքական աշխատանքին, կարծում եմ միջազգային կազմակերպությունները, եվրոպական գործընկերները պետք է հստակ պահանջներ ներկայացնեն Ադրբեջանին, և ինչու ոչ սկսեն սահմանափակումներ կիրառել, եթե չարաշահվեն մարդու իրավունքները և քաղաքական նպատակներով տևական հետապնդումների ենթարկվեն նախկին ղեկավարները։ Մյուս կողմից իրավական գործընթացների հնարավորություններ կան, իրավացիեք, որ այս պահին այս անձանց շահերը ներկայացված են միջպետական գանգատի շրջանակներում, սա չի բացառում նաև անհատական գործընթացների իրականացումը, այո, անհատական գանգատների ներկայացում, որը կարող է լինել ինչպես մարդու իրավունքների եվրոպական դատարանում, այնպես ել միավորված ազգերի կազմակերպության մարդու իրավունքների հարցերով զբաղվող տարբեր մարմիններում, սակայն ինչպես տեղյակ եք, Հայաստանի կառավարության խնդրանքի հիման վրա գործը քննվում է, և ի տարբերություն արդարադատության դատարանի, մարդու իրավունքների եվրոպական դատարանը դեռ որոշում չի կայացրել, և Հայաստանի կառավարությունը պահանջել է որպես անհապաղ միջոց այս անձանց ազատ արձակումը, ուստի պետք է սպասել հասկանալու համար, թե ինչ որոշում կկայացնի մարդու իրավունքների եվրոպական դատարանը, և այդ որոշում ունենալուց հետո հստակեցնել իրավական ռազմավարությունը։ ՄԱԿ-ի դատարանում տեղյակ եք, որ Հայաստանի կառավարությունը բարձրաձայնել էր նաև
Pacici գործողությունների խնդիրը եւ խնդրել էր դատարանին միջոցներ ձեռնարկել, որոնք կկանխեն քաղաքական նպատակներով պաճիչ գործելակերպը ղեկավար անձնակազմի նկատմամբ. Ցավոք դատարանի այս որոշումը որևէ պատասխան չի պարունակում նշված պահանջի առնչությամբ. Դատարանը իր հայեցողությամբ վերաձևակերպել է նոր հայցի ապահովման միջոցներ եւ դրանցում ընտրված չեն միջոցներ, որոնք ուղղակիորեն կարող են անդրադառնալ 8 ղեկավար անձանց ճակատագրի վրա։ Տիկին Սահակյան, արդարադատության միջազգային դատարանը Հայաստանն դեմ Ադրբեջանի գործով բավարարել է փաստել Հայաստանի թվով 5-րդ միջնորդական միջնորդության պահանջները, չնայած հոկտեմբերի 12-ին կայացած դատական լսումների ժամանակ Ադրբեջանի կողմից կատարված որոշ անձնարարությունների դատարանը այնուամենայնիվ գտել է, որ դրանք բավարար չեն Լեռնային Ղարաբաղի էթնիկ հայերի իրավունքներին անդառնալի վնաս հասցնելու վտանգը ամբողջովին վերացնելու համար։ Հետաքրքիր է, Բաքվի կողմից ինչ կատարված հանձնարարությունների մասին է խոսքը, որոնք չեն բավարարել դատարանին։ Բաքվի իշխանությունները կարծում եմ դեռ ցուցադրում էին, որ հայերը պարտադրված չեն մեկնել, այսինքն այստեղ կամավոր որոշումներ են եղել, մոտ 1 տասնյակ հայերի գործոնը օգտագործվում էր ցուցադրելու համար, որ այն հայերը, ովքեր ցանկացել են մնալ, շարունակաբար ապրում են, որից հետո նաև նրանց քաղաքացիություն շնորվում, նրանք հավասար իրավունքներ են իրացնում Ադրբեջանի հետ, նույն Ադրբեջանի քաղաքացիների հետ նույն հիմունքներով։ Եթե քիշեք նաև Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը հաղորդագրություն տարածեց, որով կոչ էր անում հայերին չհեռանալ, մնալ եւ շարունակել ապրել Արցախում առանց որևէ սպառնալիքների, նրանք նաև խոստումներ են տալիս պարզեցված քաղաքացիությունների, այլ սոցիալական եւ այլ երաշխիքների, ուստի այս ամենը օգտագործվում էր դատարանում հերքելու, մերժելու այն թեզը, որ տեղահանումը իրապես բռնի է եղել։ Մյուս կողմից նրանք ցուցադրում են, որ հայերի վերադարձի եւ հայերի Ադրբեջանի դիրապետության տակ գոյատևելու իրական անվտանգ նախադրյալներ կան, որի պայմաններում արդարացված չէ նաև միջազգային դատարանների միջամտությունը։ Սակայն այս փաստարկները ՄԱԿ-ի դատարանը հիմնավոր չի գնահատել, դատարանի կողմից անտեսված չի եղել 100,000 գերազանցող հայերի տեղահանումը, որը ի դեպ տեղի է ունեցել սահմանափակ ժամանակային հատվածում, ինչը ի ցույց է դնում նաև դրա հարկատիր բնույթը, դատարանը նաև հաշվի է առել ընդհանուր ռասիստական քաղաքականության այլ դրսևորումները, այդ թվում մշակութային պատմական հուշարձանների վերացումը, որը ևս ռասիզմի դրսևորում է, եւ այս պայմաններում նպատակահարմար է գտել նոր միջոցի ընտրությունը։ Տիկին Սահակյան, հուշարձանների պաշտպանության համար ընդհանրապես Հայաստանն հայկական կողմը ինչ կարող է անել, հաշվի առնելով, որ Ադրբեջանը միակողմանի հանձնարարություններ է ստանձնել, նաև ապահովել Կարմիր խաչի միջազգային կոմիտեի հասանելիությունն ու ՄԱԿ-ի կողմից ստուգումների անցկացումը մշակութային այդ հուշարձանները պահպանելու և չվնասելու կամ ոչնչացնելու վերաբերյալ։ Կարծում եմ այստեղ միջազգային իրավական մեխանիզմները այնքան էլ արդյունավետ չեն, քանի որ այս հարցերի քննարկմանը զուգընթաց Ադրբեջանը փոխում է պատմական մշակութային արժեքների ինքնությունը, ավելին դրանք ենթարկվում են ֆիզիկական ոչնչացման եւ անգամ իրավական ակտեր ունենալու պայմաններում փաստացիորեն երաշխավորված չէ այս հուշարձանների անվտանգությունը։ Կարծում եմ
եմ միջազգային միսիաների շարունակական այցելությունների ճանապարհով պետք է ապահովի անվտանգությունը եւ հատուկ պաշտպանություն պետք է տրամադրվեն այս հայկական կոթողներին, ինչպես գիտեք, մի շարք կազմակերպություններ իրականացնում են նաեւ դիտարկումներ արբանյակային կապի հնարավորությունների օգտագործմամբ, ցավոք սրտի արդեն իսկ ահազանգվել է, որ բազմաթիվ կոթողներ ոչնչացված են, վերափոխված են, ինչը նշանակում է, որ Ադրբեջանը հետևողական է իր քաղաքականության մեջ եւ այդ տարածաշրջանից ոչ միայն բնաջնջում է հայերին, այլ հայության կամ հայկականության մասին վկայող հուշարձանները եւս ենթարկվում են ոչնչացման առանց միջազգային մեխանիզմների եւ համ միսիաների գոյության մենք չենք կարծում կարողանանք ապահովել անխախտելիությունը եւ անձեռմխելիությունը այս կոթողների։ Տիկին Սահակյան, եթե ամփոփենք մեր զրույցը, այսպիսի որոշում կայացրեց ընդհանրապես միջազգային դատարանը, հիմա Ադրբեջանից են նաև կոչեր հնչում, միջազգային հանրույթի կողմից են կոչեր հնչում ապահովել արցախահայերի, Արցախ այսպես անվտանգ տեղաշարժը, նաև այնտեղ ապրելու իրավունքը, գույքի եւ այլնի նկատմամբ, հիմա երբ համալիր այսպիսի կոչեր են հնչում, մենք կարող ենք ընդհանրապես ենթադրել, որ արցախահայեր կվերադառնան, թե միայն այս որոշումը շատ չնչին մասն է եւ պիտի լրջագույն այսպես միջազգային մեխանիզմներ լինեն արցախահայերի Արցախ վերադառնալու, որովհետեւ արդարացիորեն նրանց կողմից նույնիսկ այսպիսի կարծիք է հնչում, որ սա նրանց երրորդ ստեղծյալ տեղահանությունն է։ Ի սկզբանե հայերը իրավական առումով պաշտպանված են եղել Արցախում եւ նրանց դուրս գալու պարտականություն չի եղել, պայմանների զուգորդմամբ են նրանք հարկադրված լքել։ Ես կարծում եմ, որ իրավական ռեժիմի առումով փոփոխություն չի եղել եւ չի լինի, սակայն եթե մենք չունենանք հանգամանքների փոփոխություն, այս իրավունքը կլինի երևութական եւ երբեք գործնական նշանակություն չի ունենա արցախցիների համար։ Հիմա մի քանի գործոններ կան, որի արդյունքում Արցախը հայաթափվեց, դա մեկը պետության կողմից շարունակաբար իրականացվող ռասիստական քաղաքականություններ, որը ծնեց հանցագործություններ եւ անվտանգային խնդիրներ առաջացրեց հայերի համար, դրան միացավ նաեւ ռազմական գործողությունները եւ հայերի զինաթափումը։ Այսինքն այս գործոնների համադրման պայմաններում հայերի կյանքի իրավունքի ապահովումը դարձավ անիրատեսական եւ դրա ապահովման միակ ճանապարհ դարձավ բռնի հարկադրական տեղահանումը եւ Ադրբեջանի տիրապետությունից դուրս այլ վայրում բնակություն հաստատելը։ Հիմա քանի դեռ այս քաղաքականության առումով փոփոխություններ չկան, կարծում եմ շարունակաբար հայերի կյանքը Արցախում վտանգված է լինելու։ Եվ դժվար թե վերադառնան, եթե վերադառնան այն փոքրիկ մարգինալ հատված, որի մասին դուք նշեցիք։ Այո, այս ես մասական վերադարձի հնարավորություն չեմ տեսնում, քանի որ կարծում եմ մարդիկ սթափ են, դժվարությունների միջով անցել են եւ շատ լավ հասկանում են, թե գործնականորեն ինչ կարող է իրենց սպասվել Ադրբեջանում։ Պետք է նոր նախադրյալներ ձևավորվեն եւ իրադրության էական փոփոխություն լինի միջազգային երաշխիքների, դրանցից մեկը քաղաքականության, պետական քաղաքականության փոփոխությունն է, որը կարծում եմ ուղիղ կապված է նաեւ Ալիևների ռեժիմի հետ, քանի դեռ նրանք իշխանության են եւ իշխանության պահման գինը հայաճա
զգացությունն է եւ հայերի նկատմամբ ագրեսիվ քաղաքականությունը, ես այստեղ պետական քաղաքականության կուրսի փոփոխություն չեմ տեսնում, եւ մյուսը դա անվտանգային միջոցառումներն են։ Մենք տեսանք, որ նույն ռուս խաղապահների ներկայությունը որևէ փոփոխություն չմցրեց, եւ նրանց ներկայությամբ, նրանց գոյության պայմաններում ուղիղ թիրախավորվեցին ու գնդակահարվեցին նաեւ անմեղ հայեր։ Միջազգային մեխանիզմը, որը պետք է ներդրվի, պետք է ունենա նաեւ վստահելիության աստիճան, իր մանդատով ռազմական ներկայությամբ ունակ լինի ապահովել խաղաղ բնակչության անվտանգությունը։ Եթե այս երկու կարևորագույն տարերը համատեղված չեն, կարծում եմ հայերի կյանքը Արցախում վտանգված կլինի, և նոր զարգացումների էթնիկ հիմքով հանցագործություններ կծնվեն, քան հնարավոր կլինի նրանց վերաբնակեցումը և ինքնորոշման իրավունքի իրացումը։ Շնորհակալ եմ Տիկին Սահակյան, հիշեցնեմ, որ առաջին լրատվականի տաղավարում զրուցում էինք մարդու իրավունքների Եվրոպական դատարանում հայ գերիների շահերի ներկայացուցիչ իրավապաշտպան փաստաբան Սիրանուր Սահակյանի հետ։